գլխավորը հավասարակշռված շրված կետը գտնելն էր մարդու իրավունքների, ազատությունների և առողջապահական նպատակների միջև, հասկանալի է, որ առողջապահական նպատակներին հասնելը որոշ առումով մարդու որոշակի իրավունքների սահմանափակում է ենթադրում, նույն արտակարգ դրությունը հենց ինքը մարդու իրավունքների սահմանափակում է, ուղղակի պետք էր դա անել այնպես, որ ինքը մաքսիմալ հավասարակշռված լինի և համոզվենք, որ դա իրոք օգտակար է լինելու, այսինքն մենք իզուր տեղը լրացուցիչ սահմանափակումներ չմցնենք, որոնք արդյունքում օգուտ չեն տալու, այդ բոլոր հարցերի պատասխանները մենք ինքներս ստացել ենք ու նախագիծը արդեն այն տեսքով երկրորդ ընթերցմամբ ներկայացվելու է մեր խմբակցության պատգամավորներին բավարարում հետո։ Խոսքը վերաբերում է ոչ թե գաղտնալսմանը կամ հեռախոսազրույցի բովանդակությանը ծանոթանալը, դա բացառում է, խոսքը վերաբերում է զուտ հեռախոսազանգ կատարած լինելու փաստին, սա մեկ։ Երկրորդը, այդ ինֆորմացիան այսպես թե այնպես այդ օպերատորների մոտ հավաքվում է ու պահվում է, այսինքն ով ինչքան զանգ է կատարել, ինչ տեղվության, որտեղ դրա հիման վրա են վճարումները կատարվում։ Հիմա եթե դրա զուտ հեռախոսային խոսակցության փաստը արձանագրելու ու այդ փաստը օգտագործելու հետ կապված վստահության խնդիր կա, այդ արդեն ուրիշ հարցերը առաջանում, ստացվում է, որ մենք ավելի շատ վստահում ենք հեռախոսային օպերատորներին, քան պետության ու պետական համակարգին, որը պետք է տվյալները օգտագործի, ու երրորդը արդյունավետության հետ կապված, ինչ որ առումով, պարոն Գրիգորյանը, որ ներկայացրեց, օրինակ, եթե X մարդը վարակված է ու իմանում են ինքը հեռախոսով շփվել է ինչ-որ մեկի հետ ու զանգում են այդ մարդուն տեղեկացնում են կամ հարցնում են, ասում են, դուք ես ինչ մարդ եք շփվել եք, այո կամ ոչ, ինձ թվում է հենց այդ մարդուն է դա ավելի շատ անհրաժեշտ, որովհետև ում հետ որ շփվել էր ինքը կարող է թաքցրած լինի կամ չի մնա, բայց իր համար լրացուցիչ դա զգուշացնող գործոնա, որ ինքը դիմի, ասենք, բժշկական հիմնարկին, եթե հարկ լինի տեստ հանձնի, այսինքն ինքը իր ազեկվածության առումով ավելի ապահովված է դառնում։ Տվյալներ գերգախտի ինֆորմացիա չի, օրինակ ինձ համար շատ անհասկանալի է, եթե մարդիկ մտածում են, որ հեռախոսազրույցը լսվելու է, դա բնականաբար այլ թեմա էր ու հասկանում էի, որ այդ ժամանակ իրենք կարային մտահոգվեն, բայց եթե մենք իրենց ասում ենք ֆիքսվելու է փաստը, թե դու ում ես զանգել, երբ ես զանգել, դա իմ կարծիքով այնպիսի մի մեծ ու գաղտնի ինֆորմացիա չի, որ մենք դրա համար ինչ-որ հատուկ անվստահության կամ չգիտեմ կասկածների մեջ ենք մենք։